Տեր Հիսուսյանով գողջունեմ ձեզ սիրելի եղբայրներ եւ քույրեր եւ որքան Աստծո փառք ուտանք որ դակավին գաբրինք իր շնորհքով եւ օրհնյալ արիտներ գունենանք Աստծո խոսքը սերդելու հասկանալու այդ օրհնյալ ճշմարտությունները զոր Աստված ինք հայտնած է իր արաքյալներու միջոցով Աստծո խոսքը մեր կյանքին քարտեսն է ուղղություն գուտա մեզի եւ անոր միջոցով մենք գրնանք զասված ճանչնալ անոր միտքը հասկանալ եւ ասորամար փառք գուտանք այլապես դքետ պիտի մնայինք Աստուծո նկատմամբ եւ անոր արնչագից բոլոր կորձերուն նկատմամբ անոր ծրագիրի նկատմամբ անոր սկանչելի կորձերուն մանավանդ փրկակորձությունը զոր գդարած է մեզի համար այս բոլորը Աստվածաշունչին միջոցով մեզի գահիտնվի եւ մենք ամեն շաբաթ կհավաքվենք առաջին Թեսաղոնիկեցված թուղթը հիմա գսերդենք կմեկնենք կբացատրենք համար առ համար ուրեմն պիտի շարունակենք արաքյալի խոսքը որ անցյալ անգամին չգրցանք վերջացնել առաջին Թեսաղոնիկեցի 5:20-րդ համարին երկրորդ բաժինն է որ հոնգսի արաքյալը եւ ինք խաղաղության ասվածը ցեզ բոլորովի սուրբն է ու ցեր հոգին բոլոր հոգին եւ շունչը ու մարմինը անարատ բահվի մինչեւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի գալու ադենը անցյալ շաբաթ հոգին մասին խոսեցանք հոգին եւ շունչը բացատրեցինք թե ինչ են անոնք հոգեվոր ընդունակություններն են քալով մարմինին որ արաքյալը գաղոթե արաքյալը հոսքսե որ մարմիննալ անարատ բահվի այս խոսքերով ան զորավոր հարվածը դված եղավ գնոստիկյան աղանթին որոնք ուսուցանեին որ այն ինչ որ նյութական է ու երևելի չգրնար սուրբ եւ մաքուր լալ ուստի մեղք է ու բիղծ այս ըմբռնումով անոնք գսեին Սուրբ Աստվածը չգրնար մարմին առնել ու աշխարհքալ եւ թե մարմինը իր բանջերեն զրգելու ես որբեսի հոգին գարենա Աստուծո մոտ լալ եւ մաքուր մնա Հիշյալ աղանթը արաքելական շրջանին մեծ աստեցություն թողած էին մարդոց վրա Բողոս եւ Հովանես արաքյալները իրենց նամակներով սաստիկ հագարագեցան այդ աղանթին ուսուցումներուն Բողոս գնոստիկյաններուն աչքին առջև ունենալով գսե առաջին Դիմոթեոսի նամակի մեջ որոնք գսե այնպես մգուսուցանեն որոնք ամուսնանալե պիտի արգիլեն ու յետ պիտի բահեն գերագուրներեն իսկ Հովանես ավետարանիչ Աստուծո մարմինով հայտնվելը գշեշտե իր ավետարանին սկիզբներ փանը եւ փանը աստված էր անորքովներ եւ մարմին եղավ եւ այլն ուրեմն եւ իր նամակի մեջ եւս Հովանես արաքյալ լայն ծավալի վրա գխոսի թե Աստուծո որդին մարմին առնելով մեզի եկած է եթե գարտամ առաջին Հովանու առաջին գլուխին մեգեն երկու համարները գսե գենաց փանին վրայով որ ըսգիսպեներ որու համար լսեցինք զոր մեր աչքերով դեսանք որու նայեցանք ու մեր ցերքերը շոշափեցին եւ ցանկը հայտնվեցավ ու դեսանք եւ գվգայենք ու ցեզի գբատմենք այն հավիտենական ցանկը որ հորը քովեր ու մեզի հայտնվեցավ Իսկ նույն նամակին 4-րդ գլուխի մեջ մեգեն 3 համարներուն մեջալ այսպես կսե Սիրելիներ ամեն հոգի մի հավատակ հաբա հոգիները փորձեցեք թե արդյոք Աստուծո են վասնզի աշխարհի մեջ շատ սուտ մարգարեներ ելած են ասով գրնանք ճանչնալ Աստուծո հոգին ամեն հոգի որ Հիսուս Քրիստոսը մարմինով եկած կխոստովանի Անիգա Աստուծո է եւ ամեն հոգի որ Հիսուս Քրիստոսը մարմինով եկած չխոստովանիր
անիգա աստուծմե չէ։ Ու ասիգա ների հոգին է, որու համար լսեցիք, թե պիտի կա, ու հիմա կվնեալ աշխարի մեջ է։ Այսօր հետ մեկտեղ եկեղեցվո գարկ մահայրեր աստեցություն գրելով գնոստիկյան վարդապետութենեն անոնց մտքի մեջ հղացավ ճգնավորությունը։ Ոմանք սխալ ըմբռնում ունին մարմինին գաբակցությամբ։ Պետք է զանազանենք նյութական մարմինը աբագանած մեղավոր փնութենեն զոր մեր մեջ կգրենք։ Եվ այս ուղղությամբ կուզեմ շեշտել։ Նյութական մարմինը իր անդամներով գրնա ընդիր ու բիդանի անոտ մթարնալ դերոջը ցերքի մեջ։ Իսկ աբագանած մեղավոր փնությունը միայն մեղ կարտադրե ու ավերներ կգործե ամենտեղ։ Ան երբեք չի բարելավվիր, չի նորոգվիր եւ խոսք չհասկնար։ Հայերենի մեջ երկու բարականերու բերմամբ մարմին բարը կործածված է։ Հունարեն բնակիրի մեջ երբ նյութական մարմինի մասին է խոսքը, սոմա բարը կործած է։ Իսկ երբ մեղավոր աբագանած փնության մասին է խոսքը, սարքա բարը կործած է։ Զոր օրինակ, երբ գսե մարմինին կործերը հայտնի են, ըսել գուզե աբագանած մեղավոր փնության արդատրած կործերը հայտնի են, հունարեն բնակիրը սարքա կործած է, սարքա։ Եթե գարտանք քաղաքացված 5-րդ գլուխը, հոն արաքյալը գսե մարմինին կործերը որոնք են, ուրեմն 19-րդ համարը արդ մարմինին կործերը հայտնի են, հոս բնակիրը սարքա գսե, մեղավոր փնության արդատրած կործերն է, եւ ոչ թե նյութական մարմինին, արդ մարմինին կործերը հայտնի են, որոնք ասոնք են, շնություն, բորգություն, բղձություն, քիչություն, գրաբաշտություն, գախարդություն, թշնամություններ, գրիվներ, նախանցներ, փարգություններ, հագարագություններ, երկբարագություններ, բաժանումներ, չարնայվածներ, մարդասպանություններ, քինովություններ, անարագություններ եւ ինչ որ ասոնց նման են։ Ուրեմն, ասիգա մեղավոր աբագանած փնության արդատրած կործերն են, հայտնի են։ Եվ 24-րդ համարը գսե նույն նամակին եւ անոնք որ Քրիստոսիներն են իրենց մարմինը սարքան խաչը հանեցին։ Ուրեմն երբ անոնք որ Քրիստոսիներն են իրենց մարմինը, այսինքն աբագանած մեղավոր փնություն խաչը հանեցին, բեք չէ հասկանալ նյութական մարմինը խաչը հանեցին։ Այնպես որ նույն իմաստով Պողոս արաքյալ գսե, եթե մեկը մարմինին սարքային համար գսերմանե մեղավոր աբագանած փնության համար գաշխադի գկործե գաբրի գսե աբագանություն պիտի հնցե Քաղաքացիս 6:8 եթե մեկը մարմինին համար գսերմանե աբագանություն պիտի հնցե դարձյալ նույն իմաստով գսե իմ մարմինս սարքան որ մեղավոր փնությունը մեղ կարտադրե գսե իմ մարմինս գջնշեմ ու գնվաջեմ դարձյալ եթե հոգիով մարմինին կործերը սպաննեք պիտի ապրիք Հռոմայացիս 8:13 մարմինին կործերը մեղավոր աբագանած փնության արդատրած կործերը սպաննեք իսկ երբ նյութական մարմինին գագնարգե հոն կործածված բարը սոմա բարն է օրինակ ծեր մարմինին անդամները ընձայեցեք գենտանի զոմ հոն սոմա գսե մեր մարմինին անդամները պիտի ընձայենք դերոջը մեր ցերքը մեր աչքը մեր ագանչը մեր ոտքը ամեն բան դերոջը պիտի ընձայենք հոս ուրեմն նյութական մարմինն է
նույն իմաստով կործածված է նաև առաջին Կորինթացոց 6-րդ գլուխի մեջ, եթե գարտամ 19-ն 20 համարները, գսե չեք գիտեր որ ծեր մարմինները դաջար են Սուրբ Հոգին, որ ծեր մեջ է, զոր Աստուծմե ունիք ու թուք ծեր անցին դերը չեք, քանզի քնոց ախուարնվեցաք, ուստի փարավորեցեք զասված ծեր մարմիններուն ու հոգիներուն մեջ, որոնք Աստուծո են։ Ինչպես ասի հայերենը մարմին փարը կործածելով երկու բարականերուն փերմամ շատերուն շվարումի մատնած է։ Եվ ադոր համար շատերալ աստված են ինչպես ասի ճգնավոր գլան առանցին գաբրին չեն ամուսնանար, որովհետև գուզեն իրենց մարմինը ջնշել, չեն հասկացած, որ հոն առաքյալը մեղավոր աբագանած փնության մասին գխոսի եւ ոչ թե մեր մարմինը զոր առողջ բահելու ենք եւ անոր բոլոր բետկերը քոհացնելու ենք, որբեսի առողջ ապրենք եւ գարենանք ավետարանը դարածել։ Երբ լերան քակաթը առանցին գաբրինք, ավետարանը ով պիտի քարոզե, այնպես որ անոր համար ուզեցի այս ճշմարտությունը շեշտել, մարմին փարը հայերենի մեջ երկու բարականերուն գսե, միշտեր հունարենը սարքա աբագանած փնության գագնարգե, մենք անոր կորձերը պիտի չեզոքացնենք։ Ուրեմն անշուշտ ոմանք հադուկ շնորհք ունին առանցին ապրելու իրենց գարկմը մարմնավոր բետկերեն զրգելու, որբեսի լման ավելի դերոջը ծարայեմ, որոշ ծրագիրներ կան, ասված զիրենք պատրաստած է, գանչած է, անոր երբեք ըսելիք չկա։ Երբ ասված կգանչե, գոչում գուտա, որ մարդը առանցին դերոջը նվիրված ապրի, փառք կուտանք անոնց համար։ Երանի այդպեսիներուն թիվնալ ավելնա, սակայն ասված պետք է գանչե, աստվածագոչ պետք է լան եւ ոչ թե մարդագոչ։ Ուրեմն երբ կհասկանանք առաքյալներու շոշափածնյութը եւ կորզածված նախատասությունը, պիտի գարենանք զանազանել նյութական մարմինը սոմա ըսվածեն աբագանած մեղավոր փնութենեն սարքային։ Կարևոր հարցումը զոր մեզ հետաքրքրելու է, կորցնականապես ինչպես գրնանք աբագանած փնության արդատրած կորձերը սպաննել։ Այս ուղղությամբ Տերգամի քաշապատ պիտի շարունակենք, որբեսի հասկանանք, որ մենք բարդականություն ունենք եւ փառք կուտանք, որ Աստված մեզի պետք եղած զորությունը հայթայթած է, մեր դրամատուրգիան դակ դրած է, որբեսի գարենանք սարքային մեղավոր փնության արդատրած կորձերը սպանենք։ Դերը ցեզ իր շնորհքի մեջ բահե, ծեր մարմիններնալ դերոջը ցերքի մեջ ընդիր անոթները լան, առողջ մնաք, որբեսի գարենաք դերոջը համար ապրիլ եւ ծարայել իր փառքին համար։ Ամեն։